Բարի երկու հարգելի հեռուստադիտողներ, մեր նախորդ շաբաթվա եթերաժամին հետևողները կհաստատեն, որ քննարկման թեման դեմենցիան կամ ծերունական թուլամտություններ, ու քանի որ թեման տարողունակ է, իսկ մեզ հատկացված եթերաժամն էլ սահմանափակ, որոշվեց թեման ամբողջացնել ու քննարկում ծավալել նաև այսօր։ Դեմենցիայի թեման մեզ շարունակելուն դրդեցին նաև բազում հեռուստադիտողների պահանջները։ Ընդառաջելով ձեր պահանջներին, մեր հարգարժան բժիշկ Ավետիս Ավետիսյանը այսօր ևս ժամանակ գտավ ներկայանալու, ինչի համար շնորհակալ ենք նրան։ Բարի երեկո, բժիշկ։ Բարի երեկո, Սոֆի։ Դեմենցիա թեմայի արձարծումը անհրաժեշտություն էր, մենք դա զգացինք նախորդ մեր եթերաժամի ժամանակ, մենք բազում սրտեր հուզեցինք, կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ, ինչի վկայությունը հեռուստադիտողների արձագանքներն են։ Հետաքրքրությունը այնքան մեծ էր թեմայի վերաբերյալ, որ այսօր էլ մենք ձեզ հետ ենք ու կուզենամ, շարունակելով միտքը, այսօր էլ առավել շատ տեղ հատկացնենք մեր ընտանիքների հարազատներին, որտեղ այդ ընտանիքում տվյալ կա դեմենցիայով հիվանդ, ու մեր խոսքը մեծամասամբ հղենք նրանց, խնդրեմ։ Մինչ մասնագիտական քննարկման անցնելը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր վարչակազմին և աշխատակազմին և ձեզ, որ ինձ ևս մեկ անգամ հյուրընկալել եք, իրականում ինձ համար մեծ պատասխանատվություն է և պարծանք, որ ամեն անգամ ես իրավունք և հնարավորություն ունեմ այս տաղավարում գտնվելու և խոսելու հանրությանը հուզող հարցերից։ Եվ հաշվի առնելով, որ մենք դեռ չենք բոլորել ապրիլյան առաջին շաբաթը, ու այն խորհրդանշական է, կարծես սկո իմաստով մեր ազգի համար, ես ուզում եմ գլուխ խոնարել բոլոր այն ընտանիքի անդամների առջև, զոհվածների, այն տղաների, իմ եղբայրների, ովքեր որ կյանք տվեցին, որպեսզի ես և դուք այսօր կարողանանք այս տաղավարից քննարկել ոչ թե հույժ կարևոր, այլ հանրությանը հուզող ընթացիկ հարցեր։ Եվ իհարկե դեմենցիայի մասով, երբ վերադառնանք քննարկմանը, ասեմ, որ բոլոր այն հեռուստադիտողների համար, ովքեր նոր են մեզ միացել և չգիտեն, թե ինչ են խոսել մենք անցյալ շաբաթ, ասեմ, որ դեմենցիա նշանակում է թուլամտություն, մենք նկատի ունենք դեմենցիայի համախտանիշը, որ կոչվում է նաև ծերունական թուլամտություն, այն ունի բազմաթիվ կլինիկական տեսակներ, և ամփոփելով անցյալ հաղորդման հիմնական դրույթները, կասեմ, որ ընդհանրապես մենք խնդիր ունենք հասկանալ, թե որպես բժիշկ, թե որպես քաղաքացի, ինչ է դեմենցիան, ինչպիսի տեսակներ այն ունի, ինչ չէ, որ նման է դեմենցիայի, բայց դեմենցիա չէ, բայց դեմենցիայի նման է, կարիք ունենք նաև որպես բժիշկներ դա ևս հասկանալու, մենք պետք է հասկանանք արդյոք կա բուժում, թե ոչ, ինչպես պետք է վարվենք, ասեմ, որ տոտալ բուժում չկա, կա ամոքիչ բուժում և բուժում, որը թույլ է տալիս հնարավորինս դանդաղեցնել հիվանդության ընթացքը։ Ասեմ նաև, որ կա մի կարևոր դրույթ այդ 5-6 դրույթի մեջ, թե ինչ է նշանակում ունենալ հիվանդ դեմենցիայով։ Դա մի առանձին աշխարհ է, մի առանձին տիրույթ է, որտեղ բազմաթիվ նրբություններ կան, որ մենք կհասցնենք այսօր խոսել։ Եվ կխոսենք հատկապես նրանից, թե ինչ է նշանակում ունենալ դեմենցիայով հիվանդ և ինչ է նշանակում հոգտանել այդ հիվանդի մասին։ Եվ վերջին կետը, որ կուզեի առանձնացնել, իհարկե ինչպես է դեմենցիան հարաճում, որովհետև այսօրվա դեմենցիան նման չէ երեկվա դեմենցիան և վաղվա դեմենցիան։ Եթե այսպես խոսենք, ասեմ, որ հիշում եք, մենք խոսեցինք եռանկյունուց, հիվանդ, բժիշկ և հարազատ, հիվանդի դերը մենք իհարկե սկզբում հավասարապես բաշխեցինք, ինչքան որ հարազատինն էր և բժշկինը, բայց աստիճանաբար այդ եռանկյունում հիվանդի դերը նվազում է, որովհետև հիվանդի քննադատությունն է պակասում, մեծանում է, ամենից շատ դերը հատկացվում է խնամողին, որովհետև բժիշկը ինչ ունի ասելու, ասում է և պարբերաբար հնարավորություն է ունենում ասելու, և ազնիվ է, որ բժիշկը հուշի հարազատին, բայց գալիս է մի պահ, որ հարազատը իր մաշկի վրա է զգում։ Խնամողը պետք է հասկանա, որ ինքը միակ մարդը չէ, ով ունի այդ խնդիրը, որովհետև եթե մենք հիմք ընդունենք վիճակագրական տվյալները, ամբողջ աշխարհում 65-70 տարեկանի սահմանում ընդհանուր պոպուլյացիայի համար համաշխարհային տվյալներ եմ ասում ձեզ, հիմնականում ալցհեյմերի հիվանդության համար դեմենցիայի տարածվածությունը կազմում է շուրջ 2%, 70-80-ի սահմանում այդ տարիքային խմբում մինչև 5%, այսինքն ավելի քան կրկնապատկվում է, և 80-ից հետո մինչև 20%, դուք պատկերացնում եք դա ինչ թիվ է, 7 միլիարդ բնակության 20%-ը ռիսկ ունի դեմենցիայի 80-ից հետո։ Իհարկե սա բնավ չի նշանակում, որ բոլոր հիվանդները և բոլոր այդ խմբի տարիքային
խմբի քաղաքացիները պետք է ունենան դեմենցիա։ Դուք խոսեցիք երանգյունու մասին, հիվանդ, բժիշկ ու հարազատներ։ Հենց սկսենք այդ երանգյունու ամենածանրակշիռ կողմից հարազատների մասին։ Ինչ եք նկատել բժիշկ ձեր պրակտիկայում։ Հարազատների մոտ կան բարդություններ բժշկին չդիմել, իրենց հիվանդին թաքցնել, պարփակված լինել, դուք նկատել եք։ Նկատեմ ես, թե ոչ, դա այդպես է, որովհետև ամեն ինչ սկսվում է հենց այն վարքյանից, երբ հիվանդասենյակում դու ախտորոշում ես կամ կասկածում ես դեմենցիա։ Բժշկի համար էլ է ստրես, որովհետև դու գիտես, որ դու ասում ես մի բան, որ այդ ընտանիքի համար պետք է լինի ճակատագրական, այսինքն այդ օրվանից սկսած այդ ընտանիքում թե ապրելակերպը, թե մնացած բոլոր կենցաղային հարցերը փոխվում են, եւ դու ստիպված ես դա ասել հիվանդին, ընդ որում դու պետք է ասես այնպես, որ հիվանդը ինքը լուրջ կոնֆլիկտի չգա, ներքին կոնֆլիկտի մասին է խոսքը։ Ես ձեզ անցյալ անգամ օրինակ բերեցի, որ դեմենցիան ինչ որ առումով ասոցացվում է նաև օնկոլոգիական հիվանդությունների հետ, բայց եթե օնկոլոգիական հիվանդության ժամանակ կա որևէ հույս պայքարելու, այստեղ այդ հույսը ավելի ոչ արդիական է եւ ոչ իրատեսական, որովհետեւ դեմենցիան հարաճում process է, որտեղ իսկապես հրաշքներ չեն լինում։ Խոսքը գնում է իհարկե ծերունական այնպիսի ատրոֆիկ դեմենցիաների մասին, ալցհայմերի հիվանդություն, խառը բնույթի անոթային դեմենցիայի եւ այլն։ Գիտեք, ինչ կան որոշ հիվանդություններ, օրինակ Պարկինսոնի հիվանդությունը որոշ դեպքերում կարող է ընդանալ նաեւ դեմենցիայով, ընդունված է դա անվանել պիկի հիվանդություն։ Բայց կան նաեւ այլ դեմենցիաներ, որոնք ժամանակավոր բնույթ են կրում, որպես կանոն դա 60-ից ցածր տարիքային խմբում է, եւ այս դեպքում է, որ նաեւ բժշկական անձնակազմը պարտավոր է հերքել այնպիսի հիվանդություններն ու վիճակները, որոնք կարող են ժամանակավոր երիտասարդ տարիքում կամ հարաճուն կերպով բերել դեմենցիայի։ Բայց երբ խոսքը գնում է դասական տեսակների մասին, նորից վերադառնամ ալցհայմերի հիվանդությանը, անոթային դեմենցիային, հարազատը պետք է հասկանա, որ շատ անելիք կա։ Ես ձեզ նորից մասնավոր օրինակ կբերեմ, ես արդեն Արցախի հանրապետությունում առիթ եմ ունեցել ախտորոշելու դեմենցիա, եւ հիվանդը ագրեսիվ էր, հիվանդը չէր ընդունում, որ ինքը խնդիր ունի, հիվանդը չէր ուզում ընդունել, որ ինքը խնդիր ունի, սկզբնական փուլերն էր, այսինքն եւ հարազատները շատ վատ էին զգում հիվանդի պահվածքից, որովհետեւ հիվանդին հաճելի չէր լսել ինձ ընդհանրապես։ Բայց նրանք այդպես նրան չէին ճանաչում, այսինքն նշում էին, որ կա բնավորության գծերի շեշտվածություն, փոփոխություն, երբ հիվանդը դուրս եկավ իմ սենյակից դժգոհ մնալով եւ այդպես միջանցքում բավականին հետաքրքիր մտնոլորտ ստեղծելուց հետո, ես տեսա այդ շփոթմունքը, այդ ամոթի զգացողությունը նրա որդիների աչքերում։ Օրեր անց ես ինքս զանգ տվեցի եւ հրավիրեցի, խնդրեցի նորից վերադառնալ եւ քննարկել, որովհետեւ մարդիկ տեղեկացված չեն, մարդիկ չգիտեն, նրանք վատ են զգում իրենց ծնողի պահվածքի համար։ Բայց իրական արժեքային համակարգը, արժեհամակարգը, որ պետք է լինի հասարակության մեջ, դա հիվանդության իմաստով տոլերանտությունն է, եւ մարդիկ ինչու են մարդիկ կոմպլեքսավորվում, այնա մտածես, որ խայտառակ է լինում, այն ինչ ու մարջև։ Չէ, որ սա հիվանդություն է։ Ես առիթ ունեցա այդ մարդկանց հրավիրելու եւ բացատրելու, որից հետո ամեն ինչ կարծես ընկավ իր տեղը։ Եվ այստեղից է, որ սկսվում է հիվանդի, հարազատի, խնամողի դերը։ Գիտեք ինչ, մենք բավականին հետ ենք մնացել, ես հերթական անգամ պետք է նշեմ, որ ցավով պետք է նշեմ, որ մենք բավականին հետ ենք մնացել աշխարհից այս իմաստով, որովհետեւ ամբողջ աշխարհում ես նկատի ունեմ իսկապես Եվրոպայի զարգացած երկրները, Ամերիկայի միացյալ նահանգները, նահանգների մեծ մասը, այնտեղ կա նույնիսկ դեմենցիայի թեժգից, երբ խնամողը, որ ունի հուսահատության տարբեր առիթներ, տարբեր դրվագներ, կարող է զանգ տալ, խորհուրդ հարցնել, հոգեթերապիա անցնել հեռախոսով։ Ինչ որ մեկին խնամելը նշանակություն չունի երեխային, օնկոլոգիական հիվանդին, թոքաբորբով հիվանդին, թե դեմենցիայով հիվանդին, ընդհանրապես երկու ուղղությամբ կարող է մարդու մոտ ընկալվել։ Մարդը կարող է դրանից բավականություն ստանալ հոգեկան, և կարող է հիասթափվել ու կարող է լուրջ ներքին կոնֆլիկտի արժեք կանգնել, որովհետև համաձայնեք, դժվար է։ Դժվար է, երբ քեզ չեն հասկանում, երբ քեզ հարազատ մայրդ կամ հայրդ չի ճանաչում, երբ ֆիքսվում է քեզ վրա, անիծում է, երբ բողոքում է, երբ սեփական դեֆիցիտը վերագրում է քեզ, և միևնույն ժամանակ կարող են նույնիսկ ճոկողություն դնել մեկ ուրիշի հետ երեխաներից, այսինքն խնդիրները շատ են, և որքան մենք իրազեկված լինենք, այնքան մեզ հեշտ կլինի։ Խնամողները պետք է հասկանան, որ եթե 3 երեխա են, ուրեմն ծնողի խնամքը պետք է հավասարապես բաժանվի 3-ի մեջ, ոչ թե նրան, ում տունը կտակվել է, կամ աղջկան։ Այո, ինչպես ընդունվում է։ Եթե մեկը Հայաստանում է, մեկը Հայաստանում չէ, դա ոչինչ չի նշանակում, դա ծնողի հավասար պատասխանատվություն է, ծնողի նկատմամբ պարտք է։
Եվ որոշ դեպքերում, գիտեք, անձի խառնվածքից ելնելով, որոշ խնամողներ գնում են ավելորդ անձնազոհությունների, մոռանալով սեփական ընտանիքը, պատկերացրեք աղջկան, որ խնամում է իր մորը կամ հորը, այսինքն փեսայի զոքանջին, որը չի համաձայնում գալ եւ մնալ կամ անհնար է անհամատեղելի իր ընտանիքում, երեխաների դաստիարակությամբ չի զբաղվում, ամուսնու շորերը չի հասցնում լվանալ, այսինքն կարող է, չէ՞, տեսականորեն նման բան լինի։ Սա հղի այնպիսի վտանգներով, որ տունդ կքանդես։ Եվ ամոթ չէ, որ երեխայի դել ժամանակ հատկացնես, ամոթ չէ, որ գիտեք ինչ, մենք իսկապես շատ հեռու ենք, որ այդ կազմակերպչական հարցերը խոսենք, մինչդեռ արտասահմանում արդեն մարդիկ հասել են նրան, որ չափորոշչավորում են եւ ուղեցույցներ են սահմանում, թե ինչպես պետք է իրականացնել այդ խնամքը։ Օրինական իդեպ։ Եվ նրանք ասում են, որ ամբողջ ընթացքում ինչքան էլ որ ծնողից սիրում ես, ընտանիքիդ էլ պետք է չմոռանաս։ Ընտանիքը չպիտի մոռանաս երեխաների դաստիարակ։ Այնտեղ բազմաթիվ մոտեցումներ կան, այսինքն մարդիկ հասել են զարգացման այնպիսի մակարդակի, այնպիսի տեսակի, որ իսկապես միայն բժշկական անձնակազմը 12-ից թիվը անցնում է խնամողների։ Ատամնաբույժը, ընտանեկան բժիշկը եւ միայն բժշկական անձնակազմը, ես չեմ խոսում իրավաբանի, վարորդի եւ այլն եւ այլն։ Ինչ պատկերացնում եք, մի անձի վրա ծախսել մինչեւ 15-20 աշխատող ռեսուրս, որ այդ մարդը լինի սոցիալական ադապտացված անձնավորություն, գոնե դեմենցիայի սկզբնական փուլերում։ Իսկ մեր հայ իրականության մեջ այդ ընտանեկան քաոսի պայմաններում, երբ նմանվում է, ճիշտ եք ասում, առակին հայտնի Կարապ Խեզգետին գայլածուկ, ով ամեն մեկը իրեն է քաշում ու օգտվում հոր կամ մոր տվյալ հիվանդ վիճակից, խնդիրներ լուծում կտակի, տուժում է արդյունքում հիվանդը, դեմենցիայով հիվանդը, ով մենակության մեջ, ով շատ կարիք ունի խնամքի, տուժում է իհարկե բնականաբար։ Գիտեք ինչ, երբ որ մենք տեսեք մի բառ ենք ընդամենը արտասանում, ասում ենք խնամք։ Հիշում եք, ես առանձնացրեցի 5-ից 6-կետ հաղորդման սկզբում եւ ասացի, որ ինչ է նշանակում ունենալ դեմենցիայով հիվանդ։ Դեմենցիայով հիվանդ ունենալ նշանակում է լվացքից բռնած, հագցնելուց եւ լողացնելուց վերջացած, եղունգների խնամքից վերջացած, սննդից, զուգարանից, մնացած բոլոր դրույթներից մի բառով ասում ենք խնամք։ Բայց մի ամբողջ օր պատկերացրեք մարդ, ով ունի իսկապես աստիճանաբար ավելի հարաճուն կերպով ունի կողմնակի խնամքի անհրաժեշտություն, որովհետև նա չի գիտակցում, որ ուզում է միզել, նա չի գիտակցում, որ ուզում է գնալ զուգարան, այլ խնդիրներով, նա ոչինչ չի գիտակցում, նա չգիտի, որ սոված է, նա չգիտի, որ նա ջերմում է, նույնիսկ ցավի համար միջազգային պրակտիկայում կան հատուկ ցավի եւ հիշողության կենտրոններ, որ ասում են պետք է ուշադրություն դարձնես միմիկային անգամ, գուցե հիվանդը ցավ է զգում է, բայց չգիտի ինչ անի, չի վերարտադրում, նա չի կարողանում ճիշտ բարերը գտնել, նա չի կարողանում մեկնաբանել, սա անեծք է, սա խնդիր է, սա հիվանդություն է, եւ հասարակությանը պետք է կրթել, այդ կրթելը այսպես միանգամից չի լինի, բացառված է, եւ գիտեք ինչ ասում են, պետության դեմքը առաջին հերթին, ընդհանրապես հասարակության դեմքը գալիս է նրանից, թե ինչպես է հասարակությունը խնամք տանում մնացածի նկատմամբ, առաջին հերթին հիվանդների, հաշմանդամների նկատմամբ, օրինակ միայն խնջույքների սեղանի շուրջ ծնողամեծար լինելը բավական չէ, երրորդ, չորրորդ կենաց ծնողների կենացը, տատիկ-պապիկների կենացը պետք է դա գործի վերածել, ամեն օր, ոչ թե առիթից առիթ։ Մենք ծնողամեծար ազգ ենք եւ ընդհանրապես հայկական ընտանիքի մոդելը պատմականորեն, տեսեք ինչ հետաքրքիր թեմա է, մենք կարծես առողջապահական հաղորդման շրջանակներում դեմենցիան այն թեման է, որտեղ կարելի է եւ փիլիսոփայել եւ խոսել կրոնից եւ դաստիարակ եւ խոսել մշակույթից եւ խոսել դաստիարակությունից, ամեն ինչից, որովհետեւ ասում եմ ձեզ անմիջականորեն այս հիվանդությունը մտնում է յուրաքանչյուր մարդու ընտանիքը եւ դու երբեք չգիտես, երբ քո հերթը կգա, երբ հիվանդությունը դուրը թակելու է, թակելուց չի հարցնելու դու ով ես, ինչ պաշտոն ունես, որքան գումար ունես, որքան հաշիվ ունես բանկում, կարող ես խնամում վարձել, ինչ գիտական աստիճան ունես, կարող ես, չես կարող, հիվանդությունը հիվանդություն է, ու ձերբերովի հիվանդություն կարևորը, ձերբերովի հիվանդությունն է, որ ունի նաև որոշակի ժառանգական նախադրամադրվածություն, եւ կարծում եմ, որ բացի նու անգամ երևի վարակիչ հիվանդությունները ունեն որոշակի գենետիկ նախադրամադրվածություն, եւ գենետիկան ոչ միայն առողջապահության ոլորտում, այսօր գենային ինժեներիան ցանկացած ոլորտում աստիճանաբար մեզ թույլ կտա առավել լավ հասկանալու այդ բոլոր խնդիրները, եւ յուրաքանչյուր հիվանդության հիմքում ամեն դեպքում ինչ-որ գենետիկական նախադրամադրվածություն կա,
սակայն այլ հարց է, թե որքան չափաբաժին է դա զբաղեցնում։ Եվ այս իմաստով ուզում եմ ասել, որ անցյալ անգամ հիշում եք, դուք հաղորդման վերջում օրինակ բերեցիք ցինիզմի օրինակը։ Այո։ Ես ձեզ մի բան ասեմ, որ դեմենցիան գիտնականների եւ սուտ գիտությամբ զբաղվող մարդկանց համար եւս թիրախ է, որովհետեւ հսկայական գումարներ են ներդրվում այսօր այդ հետազոտությունների համար։ Ես բնավ նկատի ունեմ ձեր մեջ բերած հետազոտությունը, բայց բազմաթիվ տեսություններ կան եւ բազմաթիվ իդեաներ ու մտքեր կան, թե ինչն է ընկած դեմենցիայի հիմքում։ Ես միանշանակ ձեզ կարող եմ ասել, որ զարգացած մարդը, իր վրա աշխատող մարդը ավելի քիչ ռիսկ ունի, հակում ունի դեմենցիա զարգացնելու։ Եվ այստեղ է, որ մենք պետք է հասկանանք, որ մեր կրթությունը, սկսած մեր ընտանիքից, մեր դաստիարակությունը, այդ թվում եւ մեծահասակների նկատմամբ տրանսպորտում տեղ զիջել, փողոց անցկացնել եւ այլն ձեռք չառնել, այս բոլորը սկսվում է հենց մեր կրթությունից։ Եվ ցավում եմ, որ այսօր մեր հասարակության մեջ բավականին լուրջ տոկոս երիտասարդների այդպես չի մտածում եւ այդպես չի զգում։ Դա երևի ինքնագիտակցությունից է կամ է։ Սա պետք է լինի ազգային ինքնագիտակցություն, ազգի պահպանման ինքնագիտակցություն։ Տեսեք, մենք դուք առողջապահական հաղորդում եք վարում, ինչի համար։ Որ հասարակությունը ձեզ լսի, առողջանա, թե մտքով, թե ֆիզիկապես։ Առողջությունը կարծես բերելու է բարձր կյանքի որակի, բարձր կյանքի որակը, երկրի տնտեսական վիճակը, մարդկանց ապրելակերպը, կյանքի բարձր որակը ուղղակիորեն առնչվում է եւ ասոցացվում է երկարակեցության հետ։ Բայց այդ երկարակեցությունը պետք է արժեք ունենա։ Եվ երկարակեցության դեպքում, եթե դու հիվանդանում ես, քեզ պետք է ճիշտ վերաբերվի եւ քո պետությունը եւ քո ընտանիքը։ Չոր պետությունն էլ ընտանիքից է սկսվում։ Ում է պետք այդ երկար ապրելը, եթե դու պետք է լինես խոցելի, եթե դու պետք է լինես հիվանդ մարդ, որին խարանի զոհ ես դարձել եւ քեզ փակել են, որովհետեւ տվյալ պաշտոնյան շատ ամաչում է իր ընկերների առջեւ, որոնք եւս տեղեկացված չեն, որ այո, այսպիսի բան ասեց պապիկը, նրան հարցրեցին առավոտյան ինչ ես կերել, նա ասեց ինձ մի ամիս է հաց չեն տալիս։ Ինչպես կարող էր այդ պատգամավորը այդպես վերաբերվել եւ այլ, այսինքն հասկանում եք, մենք պետք է մի փոքր ավելի բարձրանանք սրանից, եւ եթե մենք իսկապես պայքարում ենք մեր ազգային ռազմավարության մեջ, սա իմ համեստ կարծիքն է որպես քաղաքացի, մենք պետք է հաշվի առնենք նաեւ այսպիսի սոցիալական խնդիրները, որտեղ սրանք չարիք են հասարակության համար, այս խնդիրները իսկապես կարող են յուրաքանչյուր մարդու դիմակազերծել։ Այո։ Բժիշկ, դուք խոսեցիք նաև, օրինակ բերեցիք ձեր հեռախոսազանգը կապված հարազատների հետ։ Ես ուզում եմ անդրադառնալ Գերանգյունու մեկ կարևոր մասին էլ բժշկին։ Այսինքն, բժիշկը պետք է չզլանա, բժիշկը պետք է մեծ էներգիա ու գիտելիք ծախսի, որպեսզի նման հիվանդին ու նրա հարազատներին կարողանա լավ նպաստավոր դաշտ բերել ու բուժումն էլ ավելի ամոքիչ կլինի այս առումով։ Բժիշկներին գուցե դիմենք, ինձ թվում է ոչ բոլոր բժիշկներն են, գուցե ես ձեր գործընկերներին վիրավորեմ, բայց ոչ բոլոր բժիշկներն են այսօր լսում հիվանդին, բարյացակամ կամ պատրաստակամ ընդունում նրանց, թեկուզ դա իր սահմանված ժամից անցնի։ Սոֆի, ինչպես ասում են, գյուղ չկա, որ շուն չլինի։ Ես այս նախաբանով կսկսեմ եւ ասեմ, որ յուրաքանչյուր բժիշկ բավականին լուրջ ճանապարհ է անցնում, որ դառնա բժիշկ։ Մենք սովոր ենք մեր հասարակությունը, ես ձեզ այդպիսի լրագրող չեմ համարում, բայց դու գիտեք նաև, որ զանգվածային լրատվամիջոցներում եւս բժիշկը բավականին խոցելի է, թեև մենք այսօր չենք հավաքվել, որ դրա մասին խոսենք, ասեմ ձեզ, որ եթե բժիշկը լինի ինքնաբավ, եթե բժիշկը լինի ապահովված եւ բժիշկը չենթարկվի բավականին շատ մտավոր ու ֆիզիկական այդ կտանքներին, այսպես անվանեմ, եւ ոչ մի բժիշկ, պատկերացրեք, չի գնում աշխատանքի, որ ինչ-որ մեկին վնաստա, ոչ մի բժիշկ չի ուզում զլանալ, բայց առնվազն քաղաքացին պետք է բժշկի դուրը բացելուց սկսած ունենա որոշակի մոտեցում եւ կրթություն, անկախ նրանից նա հանրապետության որ ծայրամասից է եկել։ Դա այլ հարց է, բայց հանրապետ ծայրամասից եկող հիվանդները շատ ավելի հարգալից են, բայց ձեր ասածը մի փոքր ուրիշ բովանդակություն ունի, գիտեք ինչ, իմ նկատի ունեմ զուտ դեմենցիայով հիվանդ։ Ասեմ ձեզ, ես այստեղ է, որ պետք է շնորհակալություն եւ երախտագիտության խոսք հղեմ առիմ ուսուցիչ, ով ինձ եւ ինձպես բավականին լուրջ թվով արդեն երիտասարդ նյարդաբանների տվել է այնպիսի մասնագիտական եւ բժշկին բնորոշ որակներ,
գիտելիքներ, որ ես այսօր աշխատելով Արցախի Հանրապետությունում կարող եմ ինքնուրույն ախտորոշել դեմենցիա եւ առանց վարանելու նշանակել բուժում եւ խորհուրդ տալ, հաշվի առնելով, որ ես այդ ընտանիքի ճակատագրում ունենում եմ բավականին լուրջ ազդեցություն։ Եվ սա արդեն անձի խառնվածքից է գալիս, անկախ նրանից նա բժիշկ է, թե ինժեներ, թե իրավաբան, թե փաստաբան, ոնց ուզում եք անվանեք, սա մարդու տեսակ է։ Իսկապես Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում բժիշկների մեծ մասը իրականացնում են շատ լուրջ ծավալի աշխատանք, չվարձատրվելով բավարար։ Ոչ բոլոր բժիշկներն են կարողանում վաստակել այնքան, որ լինեն ինքնաբավ։ Եվ այդ տեսական խոսակցությունները եւ գործնական իրականությունը միշտ չէ, որ իրար համապատասխանում են, որովհետեւ չի ստացվում խնդիրը չտանել աշխատանքի վայր, ընտանեկան խնդիրը, որ կապված է նյութականի հետ, եւ աշխատանքի վայրից խնդիրները չտանել տուն։ Երբ որ մենք կհասնենք այդպիսի մակարդակի, կունենանք այդպիսի ցուցանիշներ, այդ թվում եւ առողջապահության ոլորտում, վստահ եմ, որ ոչ մի բժիշկ չի զլանա։ Եւ հիվանդների հետ կանցկացնի լրացուցիչ աշխատանք։ Բայց միևնույնն է, ձեր հարցին պատասխանելով վերադառնում եմ նրան, որ ամեն մարդ իր խղճի առաջ է պատասխանատու, դա մարդու տեսակ է։ Նորից եմ ասում, ձեզ նշանակություն չունի։ Վարորդը, որ տեղափոխվում է 15-ից 20 ուղևորի, կարող է լինել շատ ամփույթ, կարող է տրանսպորտի մեջ հասարակական ծխել, կարող է վարել ոչ զգուշ, ոչ ստապ վիճակում։ Այդ պահին ինքը ջղայնացած լինի, մտքերը ցրված ու ամբողջ ու նույնը օթաչուն, նույնը բազմաթիվ մասնագիտությունների մեջ կնշեմ եւ այստեղ որ մի փոքր էգոիզմ եմ դրսեւորում մասնագիտական եւ պաշտպանում եմ իմ գործընկերներին, որովհետեւ իմ ճանաչած բժիշկների մեծ մասը բարեխիղճ են եւ վարվում են շատ ճիշտ։ Եվ ես վստահ չեմ, որ նրանց բուժած հիվանդների 50%-ից ավելին շնորհակալ են եւ գնահատում են այդ բժշկի արվածը։ Ես այսպես կպատասխանեմ, ներողություն եմ խնդրում։ Ես գիտեմ, բայց դուք էլ ինքնաբավ չեք ու հազար ու մի խնդիրներ ունեք, դա ձեզ խանգարում է, որ դուք շատ ժամանակ հատկացնեք։ Երևի թե ճիշտ է, նման ուսուցչապետեր են պետք, ովքեր սերման են, ովքեր մինչև վերջ ուղեղին հասցնեն, որ աշխատանքի հետ մեկտեղ բժիշկը ամեն ինչից անկախ պետք է լինի մեծ հոգեվա։ Փիլիսոփայությունը բժշկության պատմության մեջ շատ արդի տեղ ունի եւ բազմաթիվ աֆորիզմներ ու լատինալեզու եւ տարբեր լեզուներով կան բազմաթիվ աֆորիզմներ, որ ասում են բժիշկը պետք է այրվի, դա իրականություն է։ Այո, պարզապես գիտեք ինչ, երևի թե իմ տարիքը եւ բժշկական ասպարեզումի փորձը ինձ թույլ չի տալիս միանշանակ այդպես շատ հանգիստ արտահայտվել, ես ավելի ձեռնպայ եմ փորձում մնալ, բայց ես նորից կրկնում եմ, որ դա յուրաքանչյուր մարդու խղճի, յուրաքանչյուր մարդու արժեհամակարգից է բխում։ Եվ այնպես, ինչպես նա վարվում է հիվանդի հետ, երբ նա բժիշկ է, կվարվեր այնպես, ինչպես կվարվեր ուղևորի հետ, երբ նա վարորդ էր, կամ ցանկացած այլ մասնագիտության մեջ, ուստի այստեղ անձի գործոնը եւս նշանակություն ունի։ Պարզապես յուրաքանչյուր, այո, բժիշկ պետք է հասկանա, որ բժշկությունը հեշտ աշխատանք չէ, բժշկությունը հեշտ մասնագիտություն չէ, եւ ի դեպ ոչ ոք չի ստիպել ոչ ոքի դառնալ բժիշկ։ Շատ լավ, եւ կուզենայի որպես ամփոփում թեմայի եւ իհարկե ձեր խոսքը, ձեր ուղերձը այն ընտանիքներին, որտեղ կան դեմենցիայով հիվանդներ ու նրանց ուսերին մեծ բեռ է այսօր դրված։ Իմ ուղերձը թույլ տվեք հղել ոչ միայն այն ընտանիքներին, որտեղ կան դեմենցիայով հիվանդներ, իրականում դեմենցիայով հիվանդները ավելի շատ են, քան մեզ թվում է։ Եվ իհարկե ախտորոշումը շատ բան է փոխում, բայց հավատացնում եմ ձեզ, այդ հիվանդները շատ ավելի շատ են։ Ես ավելի շատ իմ ուղերձը փորձեմ հետևյալ կերպ հղել։ Այն բոլոր հեռուստատեսողները, ովքեր հիմա ինձ լսում են, խորհուրդ կտամ, որ գնան ու գրկեն իրենց մայրիկներին ու հայրիկներին, հատկապես ավակ ծնողներին, համբուրեն մայրիկներին եւ պինդ գրկեն ու ձեռքը սեղմեն հայրիկների, եւ կյանքը, ինչպես դուք ասացիք, բումերանգ է։ Այո։ Եվ փորձեն չկորցնել արժեհամակարգը, փորձեն վերադարձնել այն ամենը, այն դաստերակությունը, որ տվել են այդ նույն ծնողները իրենց, անկախ իրենց հիվանդության անվանումից։ Դա կլինի մարմնական հիվանդություն, թե հոգեկան հիվանդություն, թե ինչպես նաև դեմենցիա, այդ թվում եւ դեմենցիա։ Եվ ուրիշ բան ասեմ ձեզ, այսօր օրինակ լրանում է իմ այսօր ուղիղ եթերում եմ ուզում շնորհավորել իմ պապիկի 88-ամյակը, եւ այդ պապիկս դեմենցիա չունի։ Ես երջանիկ եմ ինձ համարում, որ հասցրել եմ շփվել եւ ընկերություն անել 4-ի հետ, որոնցից երկուսը չկան, ընդ որում մեկ շաբաթ առաջ լրացավ մյուսի 2 տարին, ինչ ինձ հետ չէ, ում անունը ես կրում եմ։ Այդ տատիկիս էլ եւս ողջունում եմ, ողջունում եմ բոլոր այն տատիկներին, ում պապիկները չկան, եւ այն պապիկներին, ում տատիկները չկան։ Նյարդաբանությունը, գիտեք ինչ, այնպիսի մասնագիտություն է, երբ շատ հաճախ թե ինսուլտների, թե դեմենցիայի, թե շատ այլ ծերունական հիվանդությունների հետ կապված դու առնչվում ես մարդկանց վերջին այդ մայրամուտի հետ։ Եվ
Ես ինձ համար ամենայն դեպս իմ փոքրիկ փորձով հասկացել եմ, որ նրանց ոչինչով չես զարմացնի, նրանց միայն սեր եւ ուշադրություն է պետք։ Իմ ուղերձը կլինի հետեւյալը, որ յուրաքանչյուրս ավելի շատ սիրենք այսօր, հիմա, ոչ թե թողնենք մեր զգացմունքները վաղվան, որովհետեւ այո, սրա մասին եմ ես խոսում։ Սիրենք եւ հոգատարություն դրսեւորենք մեր ընտանիքի անդամների նկատմամբ այն ժամանակ, երբ դրա հնարավորությունը եւ իրավունքը ունենք։ Դրանից հետո էլ չչարանանք, որովհետև կյանքը այսպես պտտվում է, մի օր էլ մենք ենք մեծանալու։ Այո։ Ես էլ ամփոփելով ասեմ, որ այդ առումով ես երևի ավելի պարզենալու տեղ ունեմ, 93-ամյա պապիկ ունեմ, ով առանց դեմենցիայի, վառ ուղեղով, առողջ սրտով ապրում է այսօր իր հունական գյուղում, ու ինձ թվում է, ես էլ վերլուծելով հասկանում եմ, որ նրա ապրելու երևի թե ձևն է, որ նրան չբերեց դեմենցիայի, նա մի շատ բարի է, շատ հոգատար, շատ կամեցող, ու մտածում եմ, որ դա խիստ կարևոր է, մարդը ինչպես ապրի, այնպես էլ կյանքը ինքնին բումերանգ է իր դեմ կբերի։ Ինչու մեր այսօրվա զրույցի առյուծի բաժինը դեմենցիայով հիվանդների հարազատներին էր հղված, քանզի ծերունական թուլամտությունը ընտանեկան հիվանդությունների շարքում կարելի է դասել, եւ ընտանիքի դեմենցիայով հիվանդ տարեցի լավ ու վատ վիճակը հենց հարազատներից է մեծամասամբ կախված։ Մեր այս զրույցին մասնակից լինելուց հետո ես կուզենայի փարվեք ձեր տան ավակներին, գրկեք նրանց ջերմագին, ձեր անխոս հայացքը թող հաստատի, որ ինչ էլ հրամցնի ճակատագիրը, դուք նրանց կողքին կլինեք։ Այդ վարքագծով կսովորեցնեք ձեր զավակներին նույնը տածել նաև ձեր հանդեպ։ Ապրեք համերաշխության, բարության ու փոխ ըմբռնման մթնոլորտում։ Ցտեսություն ձեզ։